ամբողջ դատականության ժամանակ մենք մի հանգամանք ենք քննարկել, արտանգելյալ խմած եղել, մաշ եղել եւ այդ հանգամանքի շուրջ մենք ի սկզբանե իմ տեսակետը հայտնել եմ, որ նեղադրանքի ծավալի մեջ չի մտնում եւ բացի դա պետք է կրկնեմ այն բառերը, որը դատախազացած է։ Մենք արդեն կարողանի փոքր այն միտքը իմ բռմամբ։ Մենք արդեն ունենք փաստ, որ Վարդան Պետրոսյանը գտնվել է սթափ վիճակում, դա դատական բժիշկի կողմից տրված արձանագրությունն է, ակտն է։ Մենք արդեն իսկ հարցակնել ենք դատական բժիշկի, որը հայտնել է, որ իր ստուգմելու ժամանակ Վարդան Պետրոսյանի հետից արտաշնչային օդը ցույց է տվել զրով։ Եվ մենք ունենք այն հանգամանքը, ձեզ ներկայացնեմ գրություն, որ եթե բավարար օդ չմղվեր այդ սարքավորման մեջ, տվյալը ցույց է տալու ով կրկներ, այսինքն երբեք չէր ցույց տա զրո նիշը։ Մինչ այդ ինչ է տեղի ունեցել, ինչ տեղի չունեցել այս քրեական գործով, հա, արդեն իսկ բացահայտվել է եւ որևէ նշանակություն չունի։ Ավելին ասեմ, չգիտեմ ո՞նց ենք մենք այդ գործի դուրս եկել, այդ անձինք տված ցուցմունքները ոչ մի կերպ չեն հակասում Վարդան Պետրոսյանի կողմից տված ցուցմունքներին, բացառապես չեն հակասում։ Եվ պաշտպանական կողմը եւս գտնում է, պտտում է, որ դրալ հանգամանքը դուրս է մեր մեղադրանքից ծավալից եւ այդ մարդկանց կանչել հրավիրել հարցակներ, որովե հետագայում արդյունք չի տա, անկախ նաեւ ինչ բովանդակային ցուցմունքը տան։ Շնորհակալություն։ Շարգելի դատարան, ես կարծում եմ, որ այս հարցը որոշելու երկու փոքր ճշգրտում եմ ունեցել, ուղղակի քեզ ստուգել։ Երևի իմ խոսքի ժամանակ, ցուցմունքի ժամանակ ինչ որ բան պարզ չեմ ասել կամ պարզ չեմ հասկացել։ Ինձ համար բոլորին դժվար չի, ես բոլոր ցուցմունքները կարդացել եմ, թե նրանցից ինչ որ մեկը խմել է, ինչ որ մեկը չի խմել։ Ես հստակ շեշտել եմ, որ այնտեղ գրաֆիկայի մեջ լցված է եղել ջուր եւ նկարահանման ժամանակ իմիտացիա է արվել օղի, որի մասին կան նկարահանման պրոֆեսիոնալ կարիք ստուգել, բայց ես բոլորովին չեմ ասել, որ նրանցից որևէ մեկը օգտագործել է ալկոհոլ, չի օգտագործել, չի օգտագործել, որովհետև շատ լավ գիտեմ, որ նրանցից չեմ հիշում, Սուրենը թե որևէ մեկը, այո, ալկոհոլ օգտագործել է, որևէ մեկը, ինչ որ մեկը ղեկի վրա չեր օգտագործում, մյուսը պետք է օգտագործել։ Այս երկու բաները հաստերի բոլորովին չեն ասում իրար, բոլորովին կրկնում եմ, որոշողը դուք եք, ոչ, որոշող հարգելի դատարան դուք եք, եթե այս ամենը ձեզ համոզի չէ թվում, կարող չի կանչի, եթե անհամոզի չի թվում, դուք կարող եք կանչել նկարներ, որոնք նորից կգան, կխոսեն, դա ինձ բոլորին չի խնդրում։ Ձեր հայացողությամբ կենտրոնում։